Հավատում եք Նիկոլ Փաշինյանի այն պնդմանը, որ Տավուշի գյուղերը հանձնելուց հետո Ադրբեջանի հետ նորմալ սահման կլինի։ Աննորմալ մարդը մնում է աննորմալ, ինչքան շատ տալիս է, այնքան շատ ուզում են, հիմար իմեկն է, ինքը, մարդկային ոչ մի բան չունի։ Հետևում եք Տավուշի դեպքերին։ Տելևի բրեմիայի ժամանակ ինչքան հնարավոր է նայում եմ, էլի։ Ինչ կարծիք ունեք։ Տեսնում է իր դեմքը, տելևիզորին թեքում է, հիմա ձևը կտել եմ, տելևիզորը հետո մյուս հաղորդում է, հիմա տելևիզորը սրբում է, հիմա էլ այնտեն անջատում եմ, միանգամից իրան, որ տելում եմ նկարը անջատում եմ։ Նիկոլ Փաշինյանի։ Այո։ Ինչու։ Ոչ մի նորմալ բան չի անում, ինչ որ անում է, սա ժողովուրդը դեմ է նելում, ոչ մի բանի, Վախկոտի մեկն է, Նազարի մեկն է, Քաշ Նազարն է, ոչ թե Նիկոլ Փաշան, Նիկոլը բաբշե պետք է վերանա հայ պետականության մեջից փոքրատառով գրեն, ոչ թե մեծատառով։ Իսկ 2018 թվականին ինչպես էիք վերաբերվում նրա հեղափոխությանը։ Ես չեմ մասնակցել այդ բաներին, ելնելով իմ վիճակից, այդ հանրահավաքներին, այդ ցույցերի ժամանակ չեմ մասնակցել։ Եվ իմ խիղճը մաքուր է այդ կողմից, որ հիմարիների պես չեմ բանալեք մասնակցել դրան, էլի։ Իսկ այս իրավիճակից ելք տեսնում եք։ Փոխել իշխանությունը պետք է փոխել, մի հատ նորմալ մարդ էլ չկա, որ ասենք հա այս մարդուն դրեց ամեն ինչ լավ կլի։ Էդ կա էլի, մեզ էլ մեր հայ ազգի պրոբլեմն է, էլի։ Ոնց որ Իսրայելը բողոքան է տեղագույն բանից, իրա վարչապետից ինձ էլ մեր մոտ էլ էդ նույն բանը, մենակ ժողովուրդը դա ընդվզում չեն անում, էլի։ Նորմալ մարդ չէ, էլի ինքը։ Անգերահետ սկորի պոմշը գալիս է, հարսատալիս երա ժողորդին, ասում ես գիտեի, քաղաքավարությունին ձելնելով են էտում դիմավորում, այ հիմար, սկորի պոմշը որ գալիս է, պտի տոշնի ասում, որ դեկ այնի, ինչ էլի, ոնց անի, ասում է քաղաքավարությունին, նոմա ուշեմ բան չկա էլի, մարդկային ոչ մի բան չկա մեջը, Նազարի մեկնա։ Կառավարության նիստերին հետևում եք։ Չէ, չեմ հետևում, որտեղ ասեմ ես ինձ իրա դեմքը տելում եմ, ես ձևը կտել եմ հիմա, էլ չեմ թքում, էլ անջատում եմ տելևիզորը, որ հետո սրբելու կարիք չլի էլ։